Հետևելով ձեզ եւ պատմության մեջ ձեր թողած հսկա ժառանգությանը, լսելով միմյանց ուղված ձեր հորինված նամակները, ոգեշնչվելով այդ նամակներից, ձեր տաղանդից, ուժեղ քաղաքացի լինելու փաստից, իմ նամակն ուզեցի ուղղել քեզ, սիրելի Կոմիտաս։ Քո նվիրվածությունը մարդկությանն անհերքելի է, թողածը ժառանգությունը սերունդների համար անգնահատելի։ Նաև քո թողած մշակութային ժառանգության շնորհիվ է, որ այսօր Հայաստանը ընտրել է ժողովրդավարության ուղին։ Ժողովրդավարությունը քաղաքական իրողություն է, որը հասարակություններին օգնում է զարգանալ, ունենալ իրավունքի գերակայություն։ Իմ գրվածքներում ես շատ եմ խոսում պետության, անհատի, ժողովրդավարության մասին եւ սիրում եմ կրկնել։ Հասարակությունն այն է, ինչ նախորդում է անհատին։ Յուրաքանչյուրը, ով կամ չի կարող սովորական կյանք վարել, կամ այնքան ինքնաբավ է, որ դրա կարիքը չունի եւ այդ պատճառով չի մասնակցում հասարակության մեջ, կամ գազան է, կամ Աստված։ Սիրելի Կոմիտաս, ես ուրախ եմ, որ Հայաստանը որպես Եվրոպական միության արևելյան գործընկերության պետություն տեսանելի հաջողություններ ու ձեռքբերումներ է գրանցել վերջին տարիներին։ Հայաստանում ժողովրդավարության մակարդակի բարձրացումը ինձ, փիլիսոփայիս անտարբեր չի կարող թողնել։ Ես ուրախանում եմ Հայաստանի այդ առաջընթացով եւ ողջունում եմ Եվրոպական միության անդադար աջակցությունը գործընկեր Հայաստանի բարեփոխումների եւ մարդկանց կյանքն ավելի լավը դարձնելու ջանքերը։ Կհամաձայնես ինձ հետ, որ Հայաստանի եւ Եվրոպական միության միջև ստորագրված եւ 2021 թվականի մարտի 1-ին լիարժեքորեն ուժի մեջ մտած համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը հայաստանցիների համար նոր հնարավորությունների մեկնակետ է։ Խնդրում եմ, փոխանցիր քո ժողովրդին իմ այս համոզմունքը, որ Հայաստանն ու Եվրոպական միությունը միմյանց փոխանցելու շատ բան ունեն եւ այնքան շատ անելիք ունեն միասին։ Ես տեսնում եմ, որ Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունները ամուր հիմքի վրա են, այդ հարաբերություններն իսկապես ուժեղ են, եւ Հայաստանն ու Եվրոպական միությունը ուժեղ են միասին։